Human Rights Watch եւ Freedom House իրավապաշտպան կազմակերպությունները հրապարակել են 2021 թվականի հաշվետվությունն այս անգամ Ադրբեջանի վերաբերյալ։ Human Rights Watch-ի 2021 թվականի հրապարակված հաշվետվությունում նշվում է, որ Արցախյան 44-օրյա պատերազմից հետո կողմերը մեծ մասամբ պահպանում են հրադադարի ռեժիմը, սակայն շփման գծում իրավիճակը շարունակում է փխրուն մնալ, ժամանակ առ ժամանակ կողմերի միջև զինված բախումներ են տեղի ունենում։ Հաշվետվության մեջ նշվում է, որ Ադրբեջանը վերականգնողական աշխատանքներ սկսել Արցախյան երկրորդ պատերազմի հետևանքով իր վերահսկողության տակ անցած տարածքներում։ Միաժամանակ նշվում է, որ շփման գծում հայերը բախվում են վիրավորվելու եւ գերեվարվելու ռիսկի գյուղատնտեսական աշխատանքների կատարման ընթացքում։ Ընդգծվում է, որ 2021 թվականի մարտին երկրի նախագահի ներման հրամանագրով բանտերից ազատ է արձակվել 40 ընդդիմադիր եւ կրոնական ակտիվիստ, լրագրող, իրավապաշտպան եւ անձինք, որոնց կալանքը կարող էր քաղաքական դրդապատճառ ունենալ։ Ադրբեջանն այն երկրների ցանկում է, որտեղ գործում է կոնսոլիդացված ավտոիտար ռեժիմ։ Նշվում է, որ Ադրբեջանում ավտոիտար ռեժիմ է, որը վերահսկում է միայն Ալիևների ընտանիքը, որոնք իշխանությունում են գրեթե 3 տասնամյակ։